Ուրեմն ես գտնվում եմ, չեմ ուզում անունը նշեմ, X գյուղում, գյուղացիներից մեկը, այդ անգրագետ հիմար 3 հատ շանձակ գցել է ինչ-որ անանցանելի շինության մեջ ու հենց նոր ես զանգեցի փրկարար ծառայություն, որպեսզի գան այդ շանձակերին 3 հատ փոքր շանձակ վերցրել ու գցել է ինչ-որ անանցանելի անասուն, էլի այլ բառերով էլ կարամ արտահայտվեմ, ուղղակի ինձ թույլ չեմ տալիս անանցանելի շինության մեջ սենց ինչ-որ չոլերում ու տենց ոչ կարանք այդ չներին նորմալ հասնանք, ոչ կարանք տեսնենք հեսա ես ցույց կտամ ինչ շինության մասին է էլի խոսքը հիմա ցույց կտամ այս շինության մասին է խոսքը սենց ինչ-որ չոլերով ես եկա սենց հազիվ հասաստեղ շանձակերն էլ այստեղ են հեսա այստեղ են ինչպես նշեցի զանգել եմ փրկարար ծառայության աշխատակիցներին որպեսզի գան այս շանձակերին հանեն այստեղից ասենք մարդը ինչ խիղճ պետք է ունենա սենց բան անի էլի որ ես չեմ պատկերացնում որ մեր այնի աշխատողներից հոգաչափ շնորհակալ եմ արագ արձագանքեցին հիմա ճանապարհին են գնում եմ դիմավորը մեր այնի աշխատողները մոտեցել են հիմա խնդրին լուծում կտրվի շանձակերին կհանենք Տենեք այդ անասունը որ դեակցես կենթանիներին Սա նկարահանումը կշարունակեմ, երբ որ շանձակերին կհանենք այստեղից Սա էլ մեր 3 գանձերը, որ իմ օգնությամբ փրկվել են Հիմա դուք իրանց համար կարաք անուններ որոշեք ու եթե մարդիկ կան իրանց ուզում են պահեն, չէ իրանցից երկուսը որցա մեկը եք անպայման արձագանքեք ու կարաք մեկնաբանությունների բաժնում գրեք անուններ իրանց համար անուններ որոշենք Այնի աշխատողներից էլ շատ շնորհակալություն Հիմա մենք գնանք թե չէ հեսա իրանք ինձ են ուտելու